Կերոզարը խաղակ կլինի, եթե քաղաքականությունը զիջի քաղաքականության։ Եվ խորհրդարանը այդ ճանապարհով է գնալու, արդեն իսկ կոչեր ունենք, արդեն իսկ հայացակարգեր ունենք, կարծում եմ առաջիկա ամբողջ ընթացը, նաև ոչ կանենք, աշխատանք կկատարենք, որպեսզի բոլոր խորհրդարաններում կազմակերպեն ու դեմ ցեղասպանության հանձնախմբեր։ Իսա ոչ միայն մեզ համար է, այլ ամբողջ մարդկության համար։ Քիչ առաջ հարց տվեցին, միշտ դիտարկել, որ ժողովուրդը սոված է և ամեն ինչ վերջն է, ես կարծում եմ և ակտուալ է, և նաև բացասական երևույթ է։ Մենք կարողացել ենք ամեն ինչ չունենալով հաղթել արցախյան պատերազմը, մենք չունենալով ամեն ինչ, այդ հաղթանակը կարողացել ենք ապահովելի դարձնել նոր անկախ Հայաստանի առումով, մենք մեծ շահեկան իրավիճակում ենք, որովհետև մեր գեները, այսինքն երիտասարդությունը, այսօր ամենայն վճռականությամբ պահպանում է մեր սահմանների անվտանգությունը։